Հրագրում եմ նշել ոչ միայն ֆրանսիական գրականության տոնը, այլև համատեղ ուժերով գրել պատմության նոր գլուխը, որը այսօր բացվում է Գոնկուր մրցանակի հայաստանյան ժյուրիի առաջ. Ֆրանկոֆեստ, ֆրանսիական գիրգրականության, երաժշտության եւ առհասարակ արվեստի սիրահարները մեկ հարկի տակ։ Գրքի տոնավաճառ, պանելային քննարկում եւ իհարկե Գոնկուր գրական մրցույթ։ Այն առաջին անգամ է մեր երկրում։ Հաղթողին որոշելու է հայաստանյան տարբեր բուհերի 31 ուսանող։ Մեծագույն պատիվ է ընդգրկված լինել ֆրանսիական հեղինակավոր մրցույթի ժյուրիի կազմում, այն էլ մրցույթի առաջին անգամ Հայաստան ժամանելու պես։ Տատիկս մանկուց ինձ պատմում էր Գոնկուրի մասին, որով եւ պատմում է Ռոմեն Գարիի մասին, թե ինչպես նա միակ անձնավորությունն է, ով երկու անգամ է հաղթել։ Գոնկուրն ամենամյա մրցույթ է, անցկացվում է արդեն 121 տարի, 1998-ից այն ընդլայնել է աշխարհագրությունն ու անցկացվում է նաև Ֆրանսիայից դուրս։ Հայաստանը դարձել է հեղինակավոր մրցույթն անցկացնող 39-րդ երկիրը։ Սա կարևոր իրադարձություն է նաև հայ գրականության համար, որովհետև արդի հայ գրողներին ֆրանսիացի ընթերցողները լավ չեն ճանաչում, և սա կարող է համագործակցության նոր կամուրջ լինել։ Արտասահմանյան Գոնկուրի հիմնական նպատակն է համեմատել տարբեր երկրների գրական ճաշակը ֆրանսիականի հետ։ Մրցույթը մեր երկիր բերելը թույլ է տալիս գալ, որ համաշխարհային արվեստի ու մշակույթի փոքր մասնիկն ենք։ Փոքրիկ պետություններու ապրելու եւ ազատ լինելու միակ տարբերակը արվեստն է։ Միակ տարբերակը մշակույթն է, երբ որ դու կարող ես ազատ լինել արվեստի եւ մշակույթի մեջ եւ հաղորդակից լինել մի բանի, որը ժամանակից, սահմաններից, տեղաշարժից եւ սահմանապակումներից դուրս է։ Վեջանիշը կենթանանում է։ Ինչ ֆրանկոֆեստ առանց Շարլ Ազնավուրի, միջոցառումը կամփոփվի աշխարհահռչակ շանսոնիեի գործերով, սիմֆոնիկ նվագախմբի կատարմամբ։ Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախումբը շատ շարքեր ունի, որոնցից մեկը եւ մեզ համար շատ կարեւոր շարքերից է Ազնավուրյանա ալբոմը, որտեղ ներկայացված են մեծ շանսոնիե Շարլ Ազնավուրի լավագույն ստեղծագործությունները։ Մարսել Պրուստ, Ռոմեն Գարի, Միշել Ուելբեկ, հայտնի այս գրողները Գոնկուրի դափնեկիրներն են։ Ուսանողներից կազմված ջյուրին կկարդա կիսաեզրափակիչ անցած 8 գրքերը։ Քվեարկությունը կլինի մարտին։ Սևակ Վարդումյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։